Ազգային վերածնունդ կուսակցությունը կոչի անում դեմքը արգել սահմանադրական փոփոխություններին, քանի որ դրանց կարիքը չկա։ Գործող սահմանադրությունը ի վիճակի է ապահովել երկրի բնականոն զարգացումը։ Գործող սահմանադրությունը գործում է 10 տարուց ավելի, և գործող սահմանադրության գործունեության ընթացքում որևէ քաղաքական ճգնաժամ չի առաջացել սահմանադրության հետ կապված, որևէ ինստիտուցիոնալ կամ իրավական ճգնաժամ չի առաջացել։ Ըստ Հայկ Խանոմյանի, նոր սահմանադրությունը ընդունելով նմանվելու ենք ավտորիտար ռեժիմներով երկրներին։ Նման հեռանկարը թուլացնելու է Արցախի միջազգային դիրքերը, ծնելու է անարդարության զգացում երկրի ներսում։ Սահմանադրական փոփոխություններով ժողովուրդն էլ հեռացվելու է որոշումներ ընդունելու գործընթացից։ Այս սահմանադրությամբ նախատեսվում է, որ այնուհետև սահմանադրության փոփոխությունները տեղեն ունենալու ոչ թե համաժողովրդական հանրաքվեններով, այլ տեղեն ունենալով ազգային ժողովի միջոցով, այսինքն ժողովրդի քաղաքական մասնակցության աստիճանը իջնում է։ Քաղաքական իրավունքների սահմանափակմանը հաջորդելու է մարդու հիմնարար իրավունքների սահմանափակումը, ուստի ազգային վերածնունդ կուսակցության նախագահը կոչ է անում ոչ ասել նոր սահմանադրությանը։ Մարինե Մկրչյան, Բենիկ Արխանյան, օր։